Հենց հիմա դուրս արի իմ տանից ու կեղտոտ բերանը փակիր։ Ես թույլ չեմ տա մտնել իմ տուն ու իմ տան եղած մարդկանց հաթաթա տալ։ Դուրս իմ տանից։ Պապի ջան, հանգիստ, կվատանաս։ Ուրեմն լսի ինձ, այ հոգեկան հիվանդ։ Քո նմանները այս կյանքը սողալով են ապրում։ Քո նմանները մարդ են սպանում, որ ինքնահաստատվեն։ Բայց դու գնա Ռոզային, շնորհակալություն հայտնի, որ քույրն ես ու այս պահին ազատության մեջ ես, թե չէ ես իմ բողոքով նենց կանեի, որ դու մինչև հիմա բանտում կլինեիր ու մինչև կյանքիդ վերջել այդ բանտում կփտեիր։ Ձենդ կտրի։ Ես Ռոզաունով քույր չունեմ։ Ու դուք դրանով ինձ լավություն չեք արել։ Ես իմ ճանապարհին ոչնչացնում եմ բոլորին առանց ցավ ապրելու։ Մարդկություն պիտի լինի մեջդ, որ ցավ զգա, սանամոտ։ Ես դու չխառնվես այ բիձա, պետ լինի քեզ էլ կսպանեմ։ Դուք եք մեղավոր, որ սրան թաքցրել եք, իսկ ես մահվան ու կյանքի կռիվ եմ տվել առանց արևի երես տեսնելու։ Դու ավելի վատին ես արժանի, Եվա, քո նմանները պետքա փտեն բանտում, արևի երես չտեսնեն, որ հասկանան, որ ես կյանքը պետքա մի քիչ բարի ապրել, որպեսի կյանքն էլ քեզ փոխադուցի։ Չնայած ինչ եմ խոսում, դուր, բարություն նուր, ես քեզ ու քո երեխուն դժբախտացնելու եմ, եթե Արամը իմը չեղավ, քոնը չի լինելու։ Եթե Արամը ինչը ծնված երեխուն տեր չկանգնեց, քո երեխուն էլ տեր չի կանգնելու։ Ուրեմն այստեղ լսի, Եվա աղջիկ, եթե մյուս անգամ էլ հայտնվես ճանապարհիս, գործ ես ունենալու ոչ իմ հետ, այնպես որ հեռու ես մնում ինձանից էլ, երեխայիցս էլ, թե չէ ես քեզ խոստանում եմ, դու ողջ կյանքդ փնտելու ես բանտում։ Չեմ թողնելու, որ հանգիստ ապրես, ու դու դեռ երազելու ես, որ խեղտվե իր այդ կեղտոտ ջրերում, դու դեռ ծնկաչոք խնդրելու ես, որ ապրես ու շնչես։ Վերջացրիր, իսկ հիմա դուրս արի, դուրս արի ու ես չկաս այստեղ։ Պապի, պապի ջան, լավ չես? Հանգիստ, ես հիմա վեղերդ կբերեմ։ Ան, պապի ջան, խմի։ Ես ինչ թշնամի ունես, բալես, ինք հիսկական մարդասպանա, սա քեզ ու քո երեխուն հանգիստ չի տա։ Հանգիստ տեղի, պապի ջան, դու հանգիստ տեղի, Արամը չի թողնի, հիմա հասկանում ես, թե ինչի եմ հանգիստ, որ երեխեն Արամի մոտ է։ Չէ, ես վախում եմ, սարսափելի կերպարա, բալես, սարսափելի կերպար, ես պահից սկսած ես վախում եմ քեզ համար։ Հանգիստ, պապի ջան, ես մենակ չեմ, չէ, դուք կաք, իմ կողքին եք, ես ինձ վաղուց մենակ չեմ զգում։ Եթե ինչ-որ վատ եղավ քեզ այդ քաղաքում, եկ այստեղ, ես գիշերս ցերեկը դարձնեմ ու ձեր կողքին կլինեմ, խնդրում եմ քեզ։ Գիտեմ, պապի ջան, գիտեմ, խմի, հանգստացի, ամեն ինչ լավ կլինի, պապի ջան։ Դավիթ, գիտեմ, որ վերջի դեպքերը քեզ մի քիչ հունից անել են։ Չէ, Ռոզա, միակ մարդը ում վրա զայրացել է, դա ես եմ։ Ես էի, որ հավատում էի, որ կարող ենք լավ ընկերներ լինել ու հետո արդեն սիրելի մարդիկ։ Գնալ ես, Դավիթ, իրականում իմ հարգանքը քո հանդեպ շատ մեծ է, ու ես շատ շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ որ դու արել ես, ամենակարևորը կողքիս ես եղել դժվար պահերին։ Եթե այդքան հարգում էիր, ուղղակի կարող էիր ասել չեմ սիրում ու առաջ անցնել։ Գիտես, կարծում եմ, որ հենց հարգանքն է սիրո հիմքը, մտածեցի, որ կստացվի, կստացվի սիրել ընթացքում, բայց ցավոք չէ, սխալվեցի։ Ռոզա, կամ սիրում են, կամ չեն սիրում, հավատա ուրիշ տարբերակ չկա։ Ես եմ մեղավոր, որ շատ լավ գիտակցելով, որ դու ինչ չես սիրում,
Ես չպետք է քեզ տիպեի նման քայլի գնալ։ Մեղավոր չես։ Ես եմ մեղավոր։ Ես պիտի սկզբանե հասկանայի, որ ոչ մի բան չի ստացվի ու ես ունակ չեմ ուղակի անցյալս բաց թողնել։ Լավ, հիմա անկեղծ ես։ Դավիթ, կներես նորից։ Դու չես պատկերացնի, թե ինչ մեծ դեր ես ունեցել իմ կյանքում։ Ինչպես որ մեր առաջին հանդիպման ժամանակ մեծ հոգաբար ինձ փրկեցիր, այնպես էլ մեր բոլոր հանդիպումների ժամանակ դու քո դերն ունեցել ես իմ կյանքում։ Ինչի համար ես քեզ շատ շնորհակալ եմ։ Չէ, իրարից շնորհակալ լինելու կարիքը չկա։ Իսկապես եմ ասում, Ռոզա, ես ամեն ինչ կտայի քեզ երջանիկ տեսնելու համար։ Ես դադարել եմ հավատալ երջանկությանը։ Իզուր, պետք է շարունակես երազել։ Երազել։ Չէ, Դավիթ, գիտես ես որ պահից հասկացա, որ ունակ չեմ երազելու։ Երբ հասկացա, որ ես մեծ աշխարհում մենակ եմ, մենակ, երազելու համար պիտի հույս ունենաս։ Ես ընդամենը սովորել եմ ապրել այս կյանքում առանց հույսերի ու ադապտացվել եմ բոլոր դժվարություններին։ Քեզ երջանիկ տեսնելու համար ես պատրաստ էի ամեն ինչի։ Կներես, Դավիթ, նորից կներես։ Ու նաև շնորհակալ եմ քեզ ամեն ինչի համար, բոլոր դժվար օրերին իմ կողքին լինելու համար։ Իրականում կան մարդիկ, ովքեր պիտի մնան մեր կյանքում, որովհետև իրենց մեծ առաքելությունն ունեն։ Ու կան մարդիկ, ովքեր քո հոգու ընկերներն են։ Դու իմ հոգու ընկերն ես, ու ուզում եմ, որ միշտ լինես իմ կյանքում։ Շնորհակալ եմ քեզ։ Էլենին զանգել ես, գործերով ենք ընկել, մոռացել ենք։ Ո, իսկականից, ինչքան գիտեմ, պիտի արդեն տուն գնար։ Իսկ երեխան դեռ Արամի մոտ է, չէ՞։ Այդը ի՞նչ, վախենում եմ։ Ինչից։ Բա որ Արամը երեխուն հետ չտա, Էլենը ի՞նչ է անելու։ Աղջիկ ջան, երեխան բան չի, խաղալիք չի, որ ինչ ուզեն, ոնց ուզեն անեն, ոնց կարող ա մորը չտա։ Այնքան բան ենք այս կյանքում տեսել, որ մարդու մտքով ինչ ասես, անցնում ա։ Լավ։ Ալո, ջին, ոնց եք։ Մենք լավ ենք, Էլենս, դու ոնց ես։ Մենք էլ որոշել ենք գայինք քո մոտ։ Հա, չէ, ջին ջան, գալ պետք չի, ես կգամ, լավ։ Հա, այդա Էլենը գալիս ա։ Լավ, դե քույրիկս, անհամբեր քեզ ենք սպասում։ Լավ։ Դե շատ լավ ա, ուրեմն գնանք պատրաստվենք, լավ սեղան տնենք ու մեր աղջկան դիմավորենք։ Ջանա, դեմքը շատ պատվիճակում ա։ Ոյ, ույդո, լով էլի, ուրեմն ես քեզ տանեմ, ջահելացեմ, դու ինձ ասես դեմքը շատ պատվիճակում ա, խելոք մնա, թե չէ էլի կտանեմ։ Չէ, էլ չէ։ Դժվարն առաջինն ա, հետագայում դու ես խնդրելու, ասելու ես հարժ ջան, ինձ կտանես դոկտոր Ռոմանիկայի մոտ գեղեցկանալու։ Ձյանը, դու ավել լավ ա, գնաս աղջիկներին զգուշացնես, պատրաստվենք։ Հա, իսկականից, այդ Աննան ու Իվան աչքիս չեն երևում, գնամ աշխատած։ Գնա, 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 գնա։ Օրենքի մարդ ես, դատավորու հարցերը տես ճանապարհով ես լուծում։ Եթե այսքան ուղեղ ունենայիր,
Կհասկանայիր, որ այս օրենքի մարդը կարանեն ցամի, որ դու մեղավոր դու զգաս, ու գնաս փթես ցմա։ Հիմա հասկացար, ում հետ գործ ունես։ Հանցագործ աղջիկա հորից ուրիշ բան չէ ես սպասում։ Հա։ Բերել ես սպանես դեսպանի։ Մեկա դու նենց կանես, որ չես նստի, հա, դեսպանեք։ Ձենդ կտրի ու ինձ լսի։ Իզով թոզով կկորես, թե չէ իսկականից կհայտնվես բանտերում ու կփթես։ Եթե չճկվեմ, ինչ պտի անես։ Եթե ես պտի գնամ փտեմ բերդերում, աղջիկըդ էլ հետս է գալու ու փտի։ Լսի, ես քո նմաններին ուրջի մի հարվածով եմ ոչնչացնում, դու այդ սեփական հորդիակի վրա փող աշխատող ոչնչություն։ Նորից եմ կրկնում, իզով թոզով կճկվես, անունդ չլսեմ, ընտանիքիցս հեռու, թե չէ կհայտնվես ընդեղ, որտեղից ելք չկա։ Իսկ ես քեզ, փոխարենը, ազատություն եմ առաջարկում։ Հասկացանք իրար։ Խոսա։ Լռում ես, ուրեմն հասկացանք։ Երեխեք, չեմ հավատում, որ Էլենը արդեն մեզ հետ է ապրելու։ Ուջորին էլ է, չէ հետը բերելու։ Մնում է արավ երեխում բերի։ Երեխեք, բա որ չբերի։ Լավ, էլի բերանը թխերով բաց։ Հա, էլի, իբա։ Ահա, ամեն ինչ պատրաստ է, մնում է սեղանն էլ դնենք ու վերջ։ Հա։ Կանում։ Ռոզելենն է գալիս։ Ինչ լավ է, վերջապես բոլորիս կյանքում մի հատ լույս կբացվի ու այստեղ ուրախություն կմտնի։ Հուսանք, որ Էլենի գալը մեր բոլորի կյանքում լավ բան կլինի։ Հա, ես հուսակոս կամուսնանանք, հետո համբերի հերթի իմնան արքոնը։ Է, մեջների տանսերը ես եմ, մի սիրուն տղա էլ ինձ չհավանեց։ Ան ինձ թվում է բոլորիս երջանկությունը իրա ժամանակն ունի, այնպես որ մի շտապի հաստատ հանդիպելու է։ Ու ես էլ հուսով եմ, որ Էլենի գալով իսկապես բոլորիս կյանքը դեպի լավը կփոխվի։ Ես ուղղակի ամաչում եմ, որ քո հետ ընկերություն եմ արել։ Դու գժվել ես։ Ինչի՞ չես պատմել Ավետին ճշմարտությունը։ Ուզում ես ճիշտն իմանաս։ Հա, ես սիրում եմ Ավետին։ Հա, ու ես մտածում եմ, որ մենք ավելի համապատասխան ենք, քան դուք։ Քո հետ պայքարը վերջ չունի, Անուշ։ Դու հրեշ ես, Անի, իսկական հրեշ։ Դու վերադարձար, որ ընտանիքս քանդես։ Դու վերադարձար, որ վրեժ լուծես ու ստացվում է։ Ես պիտի քեզ կանգնեցնեմ։ Ես պիտի փրկեմ իմ կործանված ընտանիքը քո ներկայությունից։ Ես իմ նոր հաստատությունով պիտի ապացուցեմ, ով եմ ես։ Ավետը կմնա ինձ մոտ։ Ինչ գնով լինի, ես դրան բաց չեմ թողնելու։ Իսկ այսօր վարասների համար դեռ պատասխան ես տալու, Անուշ։ Խոստանում։
Անուշ, հանդիպել է պետք։ Ինչի համար։ Խոսելու բան կա, ու շատ։ Չգիտեմ։ Ես ռեստորանի հասցեն կուղարկեմ, կգաս։ Լավ, սպասում եմ։ Ոչ իհարկե, ինչ սխալ բան պետք է լինի։ Ուղղակի հերթական հարցով եմ եկել։ Ու այդ հարցում դու ինձ պետք է օգնես։ Արդեն սովորություն է դառնում։ Առաջին անգամ օգնել եմ անօրինական, Հովակ ջան, բայց երկրորդ անգամ չեմ կարա։ Ընկերությունը ընկերություն, բայց չի լինի։ Կլինի։ Պետք է օգնես, որ ես զրկեմ Փեսուս հայրական իրավունքից։ Եթե դու ինձ չօգնես, ես միևնույնն եմ դականեմ։ Ռիսկային քայլ է, հնարավոր չի նման բան։ Եթե երկրից դուրս հանելը մարսեցինք, ես չենք կարա։ Դու ինձ ասա, ինչ քայլ էր պետք ձեռնարկել զրկելու համար։ Լուրջ հիմնավորումներ, ուղղակի չեն զրկում հայրական իրավունքից։ Լուրջ հանցանք է պետք, այլապես տարբերակ չկա։ Լուրջ հանցանք է պետք։ Կլինի։ Վայ, ոնց էի կարոտել ես ես տունը, ես տան պատերին, ես տան հոտը, քո պատրաստածը, մի խոսքով ամեն բան։ Տունը լցվեց, շատ դժվար օրեր ունեցանք, շատ տխրեցինք ու ուրախացանք երեխեք ջան։ Մենք բոլորս քեզ շատ էինք սպասում էլ, ամեն օր նայում էինք դրան կողմ ու մտածում էինք, որ դուրը կբացվի ու ներս կմտնես։ Ես էլ ամեն օր վեր էի կենում, որոշում էի, որ պետք է գամ, բայց չէի կարողանում։ Կլինի տխուր թեմաները թողնենք հետո, քնելուց կխոսենք, էլի եկեք հիմա նստենք, ես էլ շամպայնը կբացեմ։ Լավ, մինչև բացել եկեք, ես մի հատ Արամին զանգեմ։ Հա, զանգի թող փոճորին բերի էլ։ Չի պատասխանում։ Բան չկա, Արամը շատ պատասխանատու է, ուրեմն քնած է, մի հատ ուզում ես նորից փորձի։ Չէ, չի պատասխանում։ Ես արդեն սկսում եմ անհանգստանալ։ Քեզանից չի անուշ, ուշանում ես։
Իմ Եվա, իմ աղջիկ։ Ես ինչ լավ ես արել, որ եկել ես, բալ ես։ Կարոտել էիր ինձ։ Շատ, շատ, արի ցավը տանեմ։ Բա ոնց չեմ կարոտել, ցավը տանեմ։ Այն ժամանակ տունը լիություն էր։ Քրոջդ էլ եմ կարոտել։ Չնայած ամբողջ օրը կռիի վեջ, բայց միևնույն է, տունը լիքն էր։ Այ, տատի ջան, եթե տունը պիտի կռվով լիքը լինի, ավելի լավա չլինի։ Դու ասա ոնց ես, առողջականդ, ոնց է։ Վատ եմ, տատ, համ հոգեպես, համ էլ ֆիզիկապես։ Մտածում եմ Աստված խի թողեց, որ ես ապրեմ։ Աստված գիտի ինչ է անում, Աստված թողեց են աղջիկը, որ ապրի, որ դու էլ ապրես, որ դու փակի տակ չմնաս։ Տղատ, որ ուզեր, ես փակի տակ չէի էլ ինի տատ։ Եվա ջան, մի մեղադրի ոչ մեկի, մենք բոլորս էլ մեղավոր ենք, ես էլ եմ մեղավոր, պետք չի հետ նայել, անցած անցած է, պետք է առաջ նայել։ Շնորհակալ եմ Աստծուց, որ դու առողջ ես։ Ես ամեն օր աղոթում եմ քեզ համար, ցավը տանեմ, իմ սիրուն աղջիկ, իմ Եվաս, իմ գեղեցկուհի։ Այնքան եմ հոգնել, տատ, ուզում եմ մի րոպե շուտ այստեղից փախնեմ, գնամ քրոջս պես։ Դու դեռ շատ երիտասարդ ես հոգնելու համար, դու դեռ շատ լավ օրեր կունենաս, շատ գեղեցիկ օրեր կունենաս, Եվա ջան։ Իմ խեղճ բալա, այսքան երիտասարդ ու ինչքան ցավեր տեսար կորանամ ես։ Հաստորեն տանն ես։ Հա, և։ Իսկ որ զանգում եմ, ինչի չես պատասխանում։ Ուր է արեխեն։ Ես եկել եմ արեխում տանել։ Քո հայտնվելով դժող բերեցիր, ընտանիքս քանդեցիր, ինձ ավետից բաժանեցիր, եթե քո վերադարձը չլիներ, ամեն բան այլ կլիներ։ Քո վերադարձը խորտակեց կյանքս ու ճակատագիրս փոխեց։ Դու եկար ու թվաց, որ պիտի բաց թողնեմ քեզ, որ ատելությունս թաղեմ անցյալում, բայց չէ, չէ, ես չեմ կարող։ Շատ սովորական, ոնց որ դու ինձ զրկեցիր երեխուց, ոնց որ ինձ ստիպեցիր տառապել։ Ես քեզ արդեն ամեն ինչ բացատրել եմ։ Գիտես, իմ համար մեկ է քո բացատրությունները ու անհիմն արդարացումները։ Արամ, ես պետք է իմ երեխուն տեսնեմ։ Thank you.
ինչ կտայ, որ ամիս մեր շահունակ տեսնի, թե ոնց է փորիկդ մեծանում։ Ոնց է բժիշկը ասում, որ մենք տաղ ենք ունենալու։ Դու ասա, տղաս, պապայի դասատող իմանա, թե ինչ մեծ ցավ եմ ապրել այդ ամեն ինչից իրան զրկելով։ Ասա, որովհետև մենակ դու գիտես իմ ապրումների մասին։ Թե մտացում էիր, որ դեմքից սպիները կարող է ինձ ստիպեն քեզ չսիրել։ Դատարում խաղալ, շխարունակում ես ցավեցնել, անցյալը դու չես մարսում, ինձ էլ չես թողնում մոռանալ։ Կանգարար, գնա իր մինչե վերջ, իսկ դու միշտ ես սենց հանգիստ, նույնիսկ եթե մահն է աչքի տարաչ, ու դայակ ես, որ այդպես հունից հանումա, հա? Չէ, հինձ ես կյանքում հունից հանող շատ բանկա, ամենից առաջ են, որ ես կամ, ու ապրում եմ, քո գոյություն ինձ խանգարում է։ Կարող էր շատ արագ վերջ տալ գոյությանս ու կանք չառնեիր, բայց առաջ է, կանք առաջ է, ու գիտես ինչի, որ մինչև կյանքիս վերջ, մինչև մահ չլսեմ ավետի ողբը։ Նայում եմ աչքերիդ մեջ ու ուզում եմ հարցնեմ, ինչի ես միշտ մի քայլ առաջ, ինչի, են դեպքում, որ երկուսս էլ նույն խզբզած ճակատագիրն ունենք։ Քո չարությունն է մարդկանց ու կյանքի հանդեպ, որ չի թողնում քեզ խաղաղ ապրել, որ չի թողնում քեզ մարդ լինել, միշտ առաջինն ես, չկան կարելի է, այստեղ մենակ ավետը չի, նույնիսկ ծնողների հարցում, քո բախտը բերեց,
Մայրդ քեզ փրկեց խելագարությունից, հորդ մասին ընդհանրապես չեմ խոսում։ Իսկ ով ա մեղավոր, հը? Ով ա մեղավոր, որ դու մորդ չընդունեցիր, թե կասես, որ չի եկել քո հետևից ու չի ուզել քեզ տանի։ Եկելա, հա եկելա, իսկ ես չընդունեցի, որովհետև ինձ համար ամոթ էր նման մորը ունենալ։ Գնա, ինչ անեի, ծախեի ինձ մի շիշ օղու դիմաց։ Անի, իսկ դու ինչի իրականության հակառակ կողմը չես տեսնում, կյանքը նաև լայն հնարավորություններ ա քեզ տվել։ Եվ որն ա քեզ համար այդ լայն հնարավորությունը, Ավետը, նույնիսկ Ավետը, Անի, նույնիսկ Ավետը, ու ոչ մեկ մեղավոր չի, որ դու անշնորհակալ ես գտնվել։ Չխոսես, ինձ հավերժ դրեցնելու միայն մի տարբերակ կար, որը դու հենց նոր ձեռքիցդ բաց թողեցիր։ Ինչքան էլ խմեմ, ինչքան էլ հարբեմ, ես դա չեմ անի, ու գիտես ինչի, որ դու հաղթող դուրս չգաս։ Ոնց որ մեր աղջիկը ուշանում ա, հա՞։ Կարող ա միած զանգենք։ Օ, ես էլ պուճուրին եմ ուզում տեսնեմ։ Ոխ, ոնց ենք սիրելու, շատ երես կտոնք իրան։ Հատկապես դու, չէ՞, փորձ ձեռք կբերես ձեռի հետ էլ։ Սյո, զանգում եմ, իմանամ երբ ա գալու։ Այդա։ Շատ հնարավոր ա, որ Էլենը չկա։ Եթե ասեմ, ինչի եմ այդպես մտածում, հնարավոր ես հայացքները էլ չլինեն։ Դե խոսա, Խելոք ջան։ Դե մտածում եմ, որ կարողա հաշտվել են։ Ճիշտ ա։ Ոյ, մեռնեմ ես քո ջանին, սխելքը է, խելք։ Երանի թե Արամը Էլենիսների ու իր ընտանիքին տեր լինի։ Դե այնպես որ եկեք սպասենք, համ էլ Սաքոս էլ դեռ աշխատանքը չի վերջացրել։ Աշխան աշխարով դու քո Սաքոյով։ Շատ լավ ա։ Այդա, ես ուզում ես հասկացնես, որ ես էլ օր ու գիշեր Վլադի մասին մտքերով քնեմ արթնանամ, չէ՞։ Վատ չեր լինի։ Լավ, փորձեմ։ Ես տենց էլ գիտեի, Էլենը վաղթ է ուշ գնալու էր։ Սիրտս կոտրվում ա, որ քեզ կոտրված եմ տեսնում։ Դե լավ բա, ոչինչ, նորմալ ա, կանցնի, ժամանակի հարց է։ Ես էլ հույսեր էի փայփայում, որ Էլենի հետ կյանքդ կդասավորես։ Ճիշտ ասած ես էլ, բայց ուշացա։
Որովհետև այս շակաճին քնած է ժողովրդի ասածով։ Դրա համար էլ ես վիճակում ենք։ Պապ, դու ոնց որ ինձանից ավելի շատ ես նեղվում։ Իհարկե, որովհետև գլխից գալիքը գիտեմ, հազիվ է սկսել պապուտ իջել։ Պապի, չսկսես, հա։ Միշտ գալու եմ, ունես չի, որ չեմ եկել։ Եղավ, չսկսես, պապի։ Չեմ հավատում։ Ազնիվ թորան խոսք եմ տալիս։ Արամ, ինձ չես ներում։ Աչ եմ ներում։ Ու չգիտեմ, երբևէ կկարողանամ քեզ ներեմ, թե չէ։ Ես քեզ սիրում եմ, Արամ։ Ու միշտ եմ սիրել։ Ինձ կներես, թե չէ, դա արդեն դու գիտես։ Բայց հիշի, ես քեզ սիրում եմ։ Սիրում ես, հա։ Տենց ես սիրում։ Կարող ես ինձ վիրավորել, կարող ես ինձ չհավատալ, ոնց ուզում ես, բայց երբեք, խնդրում եմ, երբեք, իմ սերը կասկածի տակ չդնես։ Ինչ ես անում։ Ես արդեն լավ եմ, ես պետք է շարունակ եմ ապրել։ Քո կողքին ես տեղ չունեմ, դու դա ինձ հստակ բացատրեցիր, բայց առանց երեխուս էլ չեմ կարող, դու դա գիտես։ Այսինքն, ինձ էլի բաժանում ես իմ երեխուս։ Դու ես ինձ դիպում, Արամ, դու, սա իմ ընտրությունը չի, դու ինձ ասում ես, որ ես տեղ չունեմ քո կողքին, իսկ ես առանց երեխայիս չեմ կարող ապրել, երրորդ տարբերակ կա, չկա, Արամ, այնպես որ մենք կգնանք, բայց ես չեմ բաժանում քեզ երեխայից, դու կարող ես իրեն տեսնել օրվա ցանկացած ժամին, երբ որ կուզենաս։